կուսակցական կուսակցությունների դաշինքների ստացված քվեները։ Ռեֆորմիստների կուսակցություն՝ 1425 քվե կամ 0.0975 հազարերորդական։ Բոլորին դեմ եմ ժողովրդավարական կուսակցություն՝ 21181 կամ 1.4497 հազարերորդական։ Ուժեղ Հայաստան դաշինք՝ 340006 կամ 23.2710 հազարերորդական։ Հայաստանի Շնորհապետական կուսակցություն՝ 30642 քվե կամ 2.0972 հազարերորդական։ Նոր ուժ ռեֆորմիստական կուսակցություն՝ 25551 կամ 1.7488 հազարերորդական։ Միասնության թևեր կուսակցություն՝ 33537 կամ 2.2954 հազարերորդական։ Բարգավաճ Հայաստան կուսակցություն՝ 58287 կամ 3.9893 հազարերորդական։ Ազգային ժողովրդավարական բևեռ համահայկական կուսակցություն՝ 5481 քվե կամ 0.3751 հազարերորդական։ Քոչարի ազգային վերածնունդ և ազգի զարթոնք կուսակցություն՝ 1986 քվե կամ 0.1359 հազարերորդական տոկոս։ Հայ ազգային կոնգրես կուսակցություն՝ 3143 քվե կամ 0.2151 հազարերորդական տոկոս։ Հանրապետություն կուսակցություն՝ 15808 քվե կամ 1.0819 հազարերորդական տոկոս։ Քրիստոնյա ժողովրդավարական կուսակցություն՝ 2671 քվե կամ 0.1828 հազարերորդական տոկոս։ Ժողովրդավարական համախմբում կուսակցություն՝ 5269 քվե կամ 0.3606 հազարերորդական տոկոս։ Դեմոկրատիա օրենք կարգապահություն կուսակցություն՝ 25758 քվե կամ 1.7630 հազարերորդական տոկոս։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն՝ 726819 քվե կամ 49.7456 հազարերորդական տոկոս։ Հայաստան դաշինք՝ 144983 քվե կամ 9.9231 հազարերորդական տոկոս։ Հանուն Հանրապետության ժողովրդավարության պաշտպանների դաշինք կուսակցություն՝ 6754 քվե կամ 0.4623 հազարերորդական տոկոս և Լուսավոր Հայաստան կուսակցություն՝ 7439 քվե կամ 0.5091 հազարերորդական տոկոս։ Անճշտությունների գումարային չափը 4331։ Հարգելի գործընկերներ, ես հրապարակեցի արձանագրության տվյալները, նախագծի արձանագրության նախագծի տվյալները։